Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի շրջանակներում երկու երկրների հատուկ ներկայացուցիչների հաջորդ հանդիպումը տեղի կունենա փետրվարի 24-ին Վիեննայում։ Այս մասին հայտնում են Հայաստանի արտգործնախարարությունից։ Հայ և թուրք ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյանի և Սերդար Քլեչի առաջին հանդիպումը կայացել էր հունվարի 14-ին Մոսկվայում, որից հետո կողմերը հայտարարել էին, թե համաձայնել են շարունակել լիարժեք կարգավորման ուղղված բանակցությունները առանց նախապայմանների։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ֆոնին Թուրքիայի խորհրդարանը վավերացրել է Ադրբեջանի հետ ռազմական համագործակցության մասին, այսպես կոչված Շուշի հռչակագիրը։ Փաստաթղթի ընդունմանը 266 պատգամավոր է կողմ քվեարկել, այն պատմական փաստաթուղթ են անվանել։ Ավելի վաղ հռչակագիրը նաև հաստատել էր Ադրբեջանի խորհրդարանը։ Թուրքիայի և Ադրբեջանի նախագահներ Ռեջեփ Էրդողանի և Իլհամ Ալիևի հայկական Շուշում ստորագրած այս հռչակագրի տեքստում նշվում է, որ երկու երկրները համատեղ կգործեն երրորդ պետության կողմից սպառնալիքի կամ ագրեսիայի դեպքում։ Հրճակագրում նաև ասվում է, որ կողմերը կշարունակեն երկու եղբայրական երկրների զինված ուժերի արդիականացման ուղված համատեղ ջանքերը։ Ավտոճանապարհների բացման մասին էլ պաշտոնական Երևան առաջարկություններ է արել ադրբեջանական կողմից, մինչ օրս որևէ պատասխան չի ընչել։ Արձագանքելով այդ երկրի արտաքին գործերի նախարար Ջեհուն Բայրամովի հայտարարություններին ու մեղադրանքներին արտաքին գործերի նախարարության խոսնակ Վահան Հունանյանը ընդգծել է, դեմարկացիայի և դելիմիտացիայի վերաբերյալ հայկական կողմի առաջարկներին Բաքուն որևէ բովանդակային արձագանք չի տվել, բայց մերժել է դրանք։ Հայաստանի առաջարկները պայման նախապայման անվանել, ապա դրանց վերաբերյալ բարոյական քաղաքական իրավական գրատականներ հնչեցնելը ոչ մի տրամաբանական կապ չունի գործընթացի հետ, նշել է խոսնակը։ Դժվար է պատկերացնել սահմանազատման աշխատանք այն սահմանին, որտեղ ամեն օր կրակում են։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հայտարարությունը, թե Հայաստանը վիժեցրել է Եռակողմ աշխատանքային խմբի գործունեությունը, խոսնակը որակել է առնվազն տարօրինակ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նախորդին գնահատելով իրադրությունը հայտարարել է, որ Եռակողմ աշխատանքային խմբի աշխատանքի առաջին արդյունքների արձանագրումը շատ մոտ է տևում։ Երևանը հույս ունի երկաթուղու վերագործարկման հարցում վիրուսելում ձեռքբերված պայմանավորվածություններից Ադրբեջանի հրաժարում այս ամենը չի նշանակում։ Ազգային ժողովի Հայաստան և Պատիվունեմ խմբակցությունները համատեղ հայտարարություն են տարածել, տեղեկացնելով, թե քնածու չեն առաջադրի և չեն մասնակցի Հանրապետության նախագահի ընտրությանը։ Հայտարարության մեջ նաև նշվում է, որ խմբակցությունները քննարկել են թե քնածու առաջադրելու նպատակահարմարությունը, սակայն ստեղծված իրավիճակում անընդունելի և սխալ են համարում նույնիսկ անուղղակի ձևով այդ ընտրության լեգիտիմացմանը մասնակցելը։ Արցախի օկուպացված տարածքներից տեղահանված բնակիչները Երևանում Արցախի ներկայացուցչության մոտ բողոքի ակցիա են իրականացրել։ Նրանք պահանջում են Արցախի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Հայկ Խանոմյանի հրաժարականը, նաև պահանջում են փախստականի կարգավիճակ տալ իրենց։ Այս տարվա մարտի 15-ից արգելվում է ծխախոտային արտադրատեսակների դրանց փոխարինիչների օգտագործումը հանրային սննդի բոլոր օբյեկտներում, հայտնում է առողջապահության նախարարության Facebook-յան էջը։ Խոսքը նաև բացօթյա սննդի օբյեկտների մասին է։ Երևանի մանկապարտեզներից մեկում երեխայի նկատմամբ դաժան վերաբերմունքի մասին աղմկոտ հրապարակումների հիման վրա քրեական գործ է հարուցվել։ Քնչական կոմիտեի հաղորդագրության համաձայն նախնական տվյալներով հունվարի 31-ին քաղաքացին ոստիկանությունում հաղորդում են ներկայացրել այն մասին, որ 2016 թվականին ծնված դուստրը հաճախել է Երևան քաղաքում գործող մանկապարտեզ և այնտեղ երեխայի հոր ազգության պակիստանցի լինելու հանգամանքով պայմանավորված նրա նկատմամբ դրսևորվել է դաժան վերաբերմունք։ Կիևում Թուրքիայի և Ուկրաինայի նախագահներ Ռեջեփ Էրդողանի և Վլադիմիր Զելենսկու երկկողմ հանդիպումը տևել է ավելի քան 3 ժամ։ Բանակցություններից հետո Էրդողանը հայտարարել է, թե Անկարան անկեղծորեն հավատում է ռուս-ուկրաինական ճգնաժամի կարգավորմանը դիվանագիտական հարթությունում և Միսկյան համաձայնությունների շրջանակներում։ Էրդողանը կրկին խոսել է Ուկրաինայի տարածքային ամբողջականության և միջազգային իրավունքի մասին։ Կողմերը համաձայնագիր են ստորագրել Ուկրաինայում թուրքական բայրաքթար հարվածային անօթաչու թռչող սարքերի արտադրության մասին, Ուկրաինան և Թուրքիան ազատ առևտրի մասին համաձայնագիր են ստորագրել։
Չինաստանն ու Ռուսաստանը Պեկինում երկու երկրների արտգործնախարարների հանդիպմանը համաձայնեցրել են Ուկրաինայի հարցում դիրքորոշումները, հայտնում է Չինաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը։ Չինաստանն ըմբռնում եւ աջակցություն է հայտնել անվտանգության հարցերում Ռուսաստանի դիրքորոշման, ասված է Սերգեյ Լավրովի եւ նրա չինացի պաշտոնակից Վան Յի հանդիպումից հետո տարածված հայտարարությունում։ Ի դեպ նշենք, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը մեկօրյա այցով ժամանել է Պեկին, այստեղ բանակցություններ կվարի Չինաստանի նախագահ Սի Ցինփինի հետ եւ կմասնակցի ձմեռային օլիմպիական խաղերի բացման արարողությանը։ Թուրքիայի կողմից Ուկրաինային զենք մատակարարել է Սադրանքի արկա աշխարհ քաղաքական բարդ իրավիճակում եւ Անկարայում դա չեն կարող չհասկանալ։ Նման կարծիք է հայտնել Ռուսաստանի Դաշնային խորհրդի պետական ինքնիշխանության պաշտպանության հանձնաժողովի ղեկավար Անդրեյ Գլիմովը։ Թուրքիայի դրդապատճառները հասկանալի են, մի կողմից Անկարան փորձում է լուծել իր ֆինանսական հարցերը, հիշեցնել իր մասին, առաջ տանել իր սպառազինությունը, բացի այդ Թուրքիան ցանկանում է դառնալ այս մեծ խաղի մասնակիցը, հավելել է ռուս պաշտոնյան։ Ավելի վաղ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել էր, որ Ուկրաինան և Թուրքիան համաձայնագիր են ստորագրել, որով կնայվի երկրում թուրքական պայրակտար անօթաչու թռչող սարքերի արտադրությունը։ Ուկրաինան, Եվրամիությունը եւ ՆԱՏՕ-ն անվտանգության հարցերը քննարկելու նոր ձևաչափ են գործարկել, այս մասին ասել է Եվրամիությունում Ուկրաինայի ներկայացուցիչ Սևոլոդ Չենցովը։ Արտաքին սպառնալիքները շարունակում են միավորել Ուկրաինայի միջազգային գործընկերներին, որոնք պատրաստ են ելավելի ամրապնդել Ուկրաինայի ինստիտուցիոնալ կարողությունները արդյունավետորեն դիմակայելու անվտանգության մարտահրավերներին եւ ռուսական ագրեսիային, գրել է նա Ֆիթերյան միկրոբլոգում։ Միացյալ Նահանգների դեսանտային զորքերը մեկնել են Արևելյան Եվրոպա, Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև լարվածության սերման ֆոնին։ Լեհաստան է ուղարկվել մոտ 1700 զինծառայող, հիմնականում 82-րդ օդադեսանտային դիվիզիայից, եւս 300 դեսանտայիններ կտեղակայվեն Գերմանիայում։ Միացյալ Նահանգները հայտարարել է, որ ընդհանուր առմամբ մոտ 3000 զինվոր է ուղարկում Լեհաստան եւ Ռումինիա Ուկրաինայի մերձակայքում ռուսական զորքերի կենտրոնացման հետ կապված։ Ռուսաստանը հերքում է Ուկրաինա ներխուժելու ծրագրերը, երեք Մոսկվա Վան մեղադրել է Վաշինգտոնին լարվածությունը թուլացնելու իր կոչերն անտեսելու մեջ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը կայցելի Ռուսաստան եւ Ուկրաինա, տեղեկություն հայտնում է Ֆրանս Պրեսը՝ ղումանելով Ելիսեյան պալատին։ Ֆրանսիան նորմանդական քարյակի երկրներից է, որը զբաղվում է Ուկրաինայի արևելքում իրավիճակի կարգավորման վերաբերյալ հարցերով։ Երեք Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը վիզային սահմանապակումները մցրել Բելարուսիային պաշտոնյաների նկատմամբ, որոնք ներգրավված են իրենց երկրից դուրս այլախոհների նկատմամբ Պապորինի բռնաճնշումների մեջ, մասնավորապես անցած տարի Տոկիոյի ամառային օլիմպիական խաղերի ժամանակ Բելարուսի մարզուհի Քրիստինա Տիմանովսկայայի բռնի հայրենադարձության։ Մահացել է Հունաստանի նախկին նախագահ Խրիստոս Սարդզետակիսը, ով մեծ ավանդ է ունեցել հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործում, այս մասին հայտնում է Հունաստանում Հայաստանի դեսպանության Facebook-յան էջը։ Ադրբեջանում հերթական զինծառայողն է մահացել տեղական լրատվամիջոցների հաղորդմամբ 3 եւ Լախ քաղաքում տեղակայված պետական սահմանապահ-ծառայության զորամասում դեռևս չպարզված հանգամանքներում մահացել է սերժանտ Ջեյհուն Շահին օղրի Նաբատալիզադեն։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն աշխատանքից ազատել է առողջապահության նախարարի 4 տեղակալներին կորոնավարակի աճի ֆոնին։ Փետրվարի 2-ի դրությամբ այս երկրում 6600 վարակի նոր դեպք է գրանցվել մեկ օրում։ Թուրք-ադրբեջանական դիվանագիտական սկանդալը կարծես հասունանում, Ադրբեջանի արտաքին գործերի մամուլի ծառայության ղեկավար Լեյլա Աբդուլայևան հայտարարել է, որ պաշտոնական Բաքուն Թուրքիայի խորհրդարանին դիմադիր ժողովրդի հանրապետական կուսակցության պատգամավոր Հայկուտ Էրդողդուից ներողություն է պահանջում էներգետիկայի ոլորտում ադրբեջանա-թուրքական համագործակցության եւ երկու երկրների նախագահների հասցեին հայտարարություններ անելու համար։ Աբդուլայևան նշել է, որ երրորդ ուժերի ոչ մի մանիպուլյացիա ի վիճակի չէ վնասել ադրբեջանական հարաբերություններին։ Ադրբեջանական կողմը պատգամավորից պահանջում է ներողություն խնդրել անհիմն մեղադրանքների համար, հակառակ դեպքում իրավունք է վերապահում այդ հարցը բարձրացնել իրավական հարթությունում, ասել է Աբդուլայևան։ Նշենք, որ ժողովրդի հանրապետական կուսակցությունը Թուրքիայի գլխավոր ընդդիմադիր ուժն է։
Pekinum այսօր մեկնարկում են ձմեռային օլիմպիական խաղերը։ Օտարերկրյա երկրպագուներին թույլ չեն տա ներկա լինել խաղերին, տոմսեր չեն վաճառվում, պատճառը կորոնավիրուսն է։ Դրան կբաշխվեն մարդկանց որոշակի խմբերի միջև։ Հայաստան օլիմպիական խաղերում նախնական պետք է ներկայանար 6 դահուկորդով, սակայն մարզիկներից մեկը, լեռնադահուկորդ Հարություն Հարությունյանը չի մեկնել Պեկին, քանի որ կորոնավիրուսի թեստը դրական է եկել։